Այստեղ երկակցի հատվածն է, որտեղ կամուրջի մնան քաղաքական համայնքը շարունակել է մինչև Երազգի հատված։ Երազգից մինչև Տիգրանաշեն հատված 2019 թվականին է հիմնանորոգ համավարձությամբ ավարտել Տիգրանաշենի հատվածի հիմնանորոգման աշխատանքները արդեն իսկ մեկնարկել են, նախատեսում ենք այս տարի հիմնական բոլոր աշխատանքները վետի միջով ինքը սպասարկում է անցանելի ճանապարհը, սա վետի ուրցածող մարտինի ճանապարհն է կարծես հարցը տեղադրել, իսկ վետի քաղաքի միջով մենք ունենք ՍԿՌՄ 2-ի ճանապարհ, որը հանրապետական ճանապարհ է, ես էլ ենք ուղղել միջով ճանապարհ, իմի հետ գնալիս տեղով, այո այո, ինքը 2018 թվականից տարբեր տարիներում եւ անցած տարի ավարտեց ֆինանսական աշխատանքները ամբողջությամբ ավարտել է իսկ վատ կտորը ես է, հա վատ կտորը առաջին այս հատվածն է, որը նախատեսում ենք միջին օրոպան աշխատանքներ իրականացնել, բայց դե ունենք շուրջ 7 կիլոմետր հատված, որտեղ երկուքից հուսիսարավի շրջանակները նախատեսում են սարքը, չգիտենք հիմնանորոգում իրականացնենք թե հուսիսարավի ծրագրի շրջանակում իրականացնենք, համ արտաշատ միջազգային համայնքում հուսիսարավի դեր նախատեսել չունենք հուսիսարավի Չէ, սա հատարը չէ, սա հանրապետական ճանապարհ է, սա որ ես նկարում, սա մեր չէ, ես սրա հիմա նոր որ եկան, այդքան էլ լավ չէ, ճանապարհ է նկատի ես կտորը, ես կտորը վարչապետ 7-8 կիլոմետրը նախագծել չունենք, ինքը հուսիսարավի ծրագրի տակ է, հա բայց դե հիմա հյուս Սարավի միջև գնի ճամփենք քան դե մի մտածում եք հիմնանորոգի միջին օրոքը հնարավոր չի պետք է ոնե հիմնանորոգ իսկ հյուս Սարավից ինչ ունենք դա արդեն նախագծման մասն է մտածում արտաշատ 165 կիլոմետր է խնդիրը գիտեք որ արտաշատ ֆինանսիանը մենք չգիտենք ու քաղաքականությամբ ենք անում եթե դոնոր կազմակերպությունը իմանանք բան դե պետք է արա կողմը Խաչատրյանի մոտ աշխատում ենք դուք։ Հենց դոնորը եղավ, մենք տեխնիկական պայմանը։ Հիմա այստեղ լրիվ ավարտել են կահավորումով։ 99% աշխատանքները ավարտված է, գծանշումով, կահավորումով, շատ կարևոր է։ Հետագա սպասարկումով է։ Սպասարկող կազմակերպություն ունենք, նույն կազմակերպությունն է, որը շինարարությունը իրականացնել ինքը սպասարկելու է։ Ինչ են կարող սպասարկում ասելու։ Ո՞վ ճապը։ Հանրապես ճանապարհը սոփրցան վաղանից սպասում։ Լավ, բացի մաքրելը։ Ամենաճապես այս ամենափոքր փոսը ճակ եղավ, դի լսվում որ մեկը թե ուշտ է։ Իմի ինչ էլ էլ բազմաճի ճանապարհով էի, հա, 19 թվի սարքից, չէ՞ ճանապարհը։ Բայց արդեն զգացվում է, որ տեղերը արդեն միջով քայքայման շատ։ Դե լավ, դե մի ինչ ասում, սոսոնն է մաձոսը։ Դեռ մոտը սողան չկա։ Բազմաճի 25 է։ Առավել եւս այդ ճանապարհը ինչ-որ դուրս չի գալիս։ Ոչ ինչ-որ ջանի ճանապարհ։ Ինչ-որ արդեն արանքի այդ շերտը ճակերը սկսել են Երևան եւ այլն։ Մենք ճանապարհը հետա ես չեմ ասում որ ճանապարհը կառուցվեց ինքը պետք է աստար դրին ճակին։ Մենք պետք է արդեն սպասարկենք, այսինքն սպասարկենք կամենք։ Ընդհանուր էլի ոչ։ Շնորհակալ ձեզ պատրաստակամության համար, բայց ընդհանրապես նկատել եմ այդ որ ասեք ճանապարհների վիճակի, այսօր սպասարկման մասին, որակի մասին որ խոսում ենք, դուք մենք այն օրը խոսում ենք, որ մենք տեխնիկա ունենք, որ մեր ճանապարհների վիճակը գնահատում ենք, թե մենք որ ճանապարհների հիմա նորոգի, մեզ տեխնիկա պետ, որ մեր արդեն նորոգած ճանապարհների վիճակն է գնահատի, որտեղ ճանապարհներ կա գնում ես, արդեն զգում ես, որ բանից նույնիսկ վիզուալ ճանապարհը արդեն սկսում է ինչ-որ բաներ ցույց տալ։ Ողջունեք այս հատված, որը հիմա կոնկրետ պարզ լճի ճանապարհի վիճակի գնահատում է պետքին, ես հասկանա, այդ ճանապարհը, որ որթին որ սարքվել է, հիմա այդ վիճակը նորմալ է, ինչ վիճակ, ո՞նց է սպասարկում։ Կարող իհարկե չեմ բացառում, կարա հոսքերը գնահատվածից ավելի շատ դնեն, էսը նեն ունի, բայց մենք պետք է արդեն իսկ նորոգված ճանապարհների վիճակի գնահատման ֆորմուլա էլ ունենք, որտեվ կարող է այսօր մենք միջամտություն անենք 1000 դրամի,
վաղը կանխեն 1 միլիոն դրամի միջամտություն անելու անհրաժեշտություն, այսինքն պետական միջոցը պետք է մաքսիմալ արդյունավետ ծախսի։ Հիմա չեն կարծում, այդ կազմակերպությունը իշքան փորձում է, իշքան չու։ Դե հարցնում ենք, բայց այնքան շատ է գործը, որ մեզ պետք է որ գործը արվի։ Իշքան չափանիշները խստացնենք էլի։ Բայց կա որ 2005 թվականին դա ցող կազմակերպություն է, կա որ 2005 թվականին այնքան գործ ունի վերծրած, որ բոլորը նույն որակով չի հասցնում, այդպես է։ Այսինքն խնդիրները իրականի կազմակերպությունը անկապությունից հետո դիտած տարածքում է կան։ Բայց նկատում եմ ծավալը, որ մեկ է փորձով հանդերձ, որ ուրիշ բան այդ փորձառու կազմակերպությունը այդ տարում 5 մրցույթ շահի, ուրիշ բանը 10 մրցույթ շահի։ Այսինքն ներդրում մենք մեզ էլ ի՞նչ է մտահոգում, մտահոգում է, որ նաև դուք էլ նոր ներդրումներ անեք, նոր տեխնիկա բերեք, բավար անհրաժեշտ ծավալով, որ այս աշխատանքը տենում եք ամեն տարվա հետ ծավալը մեծանում։ Պետք է մասնավոր հատվածը մեր հետևից կարողանա դա։ Մեր այս տարի ծավալի փոքրացում չունենք, չէ՞, մեծացում ենք, չէ՞։ Մյուս տարի ենք, չէ՞, մեծացում։ Այդ ճանապարհը այսօր մեր ամենակարևոր գործերից տնտեսության զարգացմանը սպասարկի, այսքան տնտեսությունը առանց ճանապարհի չի նորմալ չի։ Հավարտապես դա խնդիր ունենք, մենք ունենք այս ճանապարհը շրջանցող ճանապարհը, որ մեր ամենքը սահմանում լավատարանում ենք կապված հարցեր։ Բայց եղբայր, այս ճանապարհը ֆունդամենտալ հարց են լուծել, էլի նաև ձեր համայնքի համար։ Հերթով լուծելով կգնա։ Մեր ռազմավարությունը ընդհանրապես ի՞նչ է։ Մենք այսօր տեսնում ենք, որ մեր հիմնական ճանապարհները արդեն չեն հեղինակ։ Հիմա մենք երկու ճանապարհ ունենք, նախ այսինքն քննարկում ենք մեր բուն ճանապարհային ցանցի զարգացման ռազմավարությունը, բայց մեր միջանկյալ խնդիրը սենց ենք ձևակերպել։ Ինչքան այլ ընտրանքային ճանապարհ կա, նորոգ ենք վերենք նորմալ վիճակի, որպեսզի մարդը գյուղից գյուղ գնալու համար ստիպած չլինի տրասա դուրս գա եւ մայրուղին լրացուցիչ ծառաբերի։ Այսինքն եթե այլ ընտրանքային ճանապարհներ կա գյուղից մարզի մեջ օգտագործելու, ասենք մենք դա մեր ծրագրում կա։ Մենք այստեղ մի հատ էլ հարցում ենք, ունենք ճանապարհներ այն մանավակ համանամերձ գյուղերը, որտեղ կան դեպի մարզային ճանապարհ։ Մենք ուզում ենք սուբվենցիա ծրագրով անել, բայց չենք կարող։ Ինչի՞։ Մարզային մարշրուտային համայնքային չի։ Համայնքային չի։ Մենք պատրաստենք, վերցնենք մենք համը, եթե։ Դե պետք է նայել մեխանիզմը։ Կարող ենք ասել։ Հա, մարշրուտ։ Համը մի հատ ներկայացնեմ մինչև 2022 թվականը, 22 թվականի 18-ից 994 կիլոմետր ճանապարհ, մենակ 23 թվական նախատեսում եք 52 կիլոմետր ճանապարհը վերանորոգել, որոնց մեծ մասը արդեն մեկնարկված է։ Մասիսի տարածաշրջանում այս պահին մեծ ճանապարհաշինական աշխատանքներ են ընթանում դեպի Ռաշպարտ գնացողը, դեպի Էշմիածին գնացող ճանապարհները։ Այդ էլ է, այլ ընտրանքային ճանապարհ։ Այնտեղ Երևան էլ ունենք, չէ՞, այլ ընտրանքային ճանապարհ։ Բան Սովետաշենը։ Նաև դեպի Նուբարաշեն գնացող ճանապարհը միջև Կամուրջը դեպի մեր ենթակայության տակ հիմնանորոգման աշխատանքներ նույնպես մեկնարկված են, դա այն պատուսինից դեպի Ջրվեշ նույն ճանապարհն է, մեջտեղի կտորը, որ ասենք Երևանի ենթակայության տակ է, որը մեծ սողանքի պատճառով դժվել է, նաև Արարատի համար շատ մեծ կարևորություն ուներ, տարածքային զարգացման հիմնադրամով հիմնանորոգվեց Գառնից դեպի Լանջազա ճանապարհը, որը հստակ մեծ պոտենցիալ ունի, անցած տարի եթե հիշում եք, Բերտի ու Նորաշենի կունենք եղել այդ ճանապարհի հիմնանորոգումը, նույնպես պետական միջոցներով ենք իրականացրել, Արարատի մարզպետարանի հետ ընդհանուր քննարկումը իրականացնում ենք, պարբերաբար շատ պատմում ենք, ասես։ Ես ես ճիշտ ասած եմ, ես Արարատից վետի գնացող ճանապարհի մասին։ Այս ասած։ Այս։ Հա, հա։ Հետո 10-ը։ Հա, հանրապետը գնա։ Արդեն 25-30 տարվա ձեր տվաշ։ 99 տվականից։ Ես ճամփենելա շատ կարևոր է սա, երկուսն էլ սարքենք ինչ հեղը, բայց հերթականությունն ա բոլորը։ Ինքը անցանելի ճանապարհ է, անցանելի է, ուղակի երկար ժամանակ որ չհիմնանորոգի խորը նստվածներ կա, բայց ցանկացած։ Այնտեղ գիտեմ, որ բեռնատարների հետ կապված խնդրեմ կա, տեղեր կա, որ բեռնատարները։ Որը մարս պետք է այս ասում։ Վեդի Արարատ Ադրաց անունով։ Վեդի Արարատ է, տես թե։ Արարատ Վեդի։ Արարատ Վեդին սա է, տեղական նշանակությամբ ճանապարհ է։ Հա։
շատ կարևոր ճանապարհ է, որտեղ շատ հանրաբեռնված է բանը։ Երկու հիմնական կարևորը բան։ Ժողովուրդ ջան, հենց ասում եք, հիմա մենք կարանք ասենք, ենթադրենք, բռնենք մի 300 միլիարդ ասենք, տալիս ենք ճամփեքին, չի սարքվում։ Մեր այսօրվա մեր բաները չեն, ասենք մասնավոր հատված կառավարության հետ կապված խնդիր չունեն։ Հիմա մեր ճանապարհները չենք կարում սարքենք, փողը տվել ենք, չենք կարում սարքենք, որովհետև ընկերությունները չեն հասցնում մեր հետերից։ Նկատի ունեմ, մեզ ոչ մի բանում համոզելու կարիք չկա, ասենք մենք անընդհատ կառուցելու ենք, մեր խնդիրն էնա, որ մասնավոր հատվածը մրցույթներին մասնակցեն, ժամանակին նորմալ գնով, նորմալ որակով աշխատանք անեն, թե չէ ուրիշ տեղ մենք հարցում ենք։ Այսքան հիմա այս նոր այս ճանապարհով ասում եմ, այսքան սարքում ենք, հլը հիմնական մայրուղին հլը իդեալական վիճակի չէ։ Հա, հանրապետական մեր 11 որ համայնքը մատնանշեց գյուղատնտեսության համար շատ կարևոր, ինքը ուրիշ թե մեծ այգիներ կա պան վարչապետ հանրապետական ճանապարհը։ Կներեք, այդ նորը այդ է ասում, այս մյուսները որ կառուցենք, այս հիմնական մայրոկու կենսունակությունն են երկարացնում, որովհետև իր ծանրաբեռնվածությունը գցում է որոշակի օրեր, մարդը այս գյուղից այս գյուղ գնալու համար հիմա ենթադրում են դուրս է գալիս ընծապտտվում կամ էլ ջարդու փշուրանելով ավտոները գնում։ Այսինքն արդյունավետության մտնում մեծ ավտոները գալիս են ստեղի ճանապարհը, այս ավտոները շատ է բարձր, սա ցեմենտավորները ասած, ցեմենտավորները բոլորը գալիս են, մի սենց են ճաշնակ գերբեռնված բոլոր փորերը հիմա այս ճանապարհով այդ գերբեռնվածության հետ կապված են դիլուց են դիտարձը այդ էլեկտրոնային բաները, որ առանց կանգնելու քշվում ա, դրանից պետք է անպայման ներդրվի, որ լույս են թե չէ դեռ ուշ բայց պետք է որոշում տա, ասենք հիմա ասենք ենթադրենք այսօր լույս սարաֆը սկսեն, երբ պատրաստվում է դա նախնական պարոն վարչապետ լույս սարաֆը ֆոտի կանգնեցնում խաղացնում է ժամանակը դանաշունը բարձանում է, բայց նաև քննարկում ենք այս հատվածները ինչ-որ դինամիկ ունենան կանցնեն, հա նորմալ է, բայց ճանապարհները պետք է նորմալ վիճակում ասենք ինչ որ ասում եմ, ես տարի է եղել, հետևից միջև նախագիծ շինարարություն համատարած։ Այն բանը ինչ արի, գետափի կամուրջ էր, թե ինչի կամուրջ։ Այն ինքն բանը չար, նախագիծը պատրաստ մարդ։ Բայց այնտեղ քարքին վերել են, եթե դա անցանելի է, քարքին։ Ես հաճախ ոքերենք, գոնո տեսակի դիտանալու համար անցանելի։ Շատ լավ, դե ես ճանապարհով անցել եի, լավ է վիզուալ լուսումը, որ խորը, բան, խորը, լավ է, նորմալ բան։ Շատ լավ։